Ճիշտ ասած, հարգելի բարեկամներ, քաղաքական այս թողը բոհերից հետո մի տեսակ հանգիստ է տիրում, մի տեսակ սպասում եւ իհարկե այդ թողը, այդ լարվածությունը ավելի շատ հիմա տեղ է գտել քաղաքական այն ուժերի ներքին կյանքում, ովքեր հաղթեցին այս ընտրություններում եւ տեղ ստացան, մանդատներ ստացան ազգային ժողովում։ Սակայն ես քաղաքականության մասին չեմ ուզում խոսել, այլ այն սպասման մասին, որ մեր ժողովուրդը ակնկալում է, ակնկալիքներով լեցուն սպասում է նոր կառավարության կազմավորմանը։ Ովքեր կլինեն մեր նախարարները, վարչապետը, ով բավականին շատ մեծ դերակատարում ունեցավ այս ընտրություններում, ինչ քաղաքականություն կորթեգրի երկիրը ծանր վիճակից դուրս բերելու համար։ Դա մեր բոլորի մտահոգության առարկան է, եւ ես կուզենայի ձեզ հետ միասին այսպես դատենք, խոսենք այդ հարցերի շուրջ, թե ի վերջո ո՞րն է մեր ակնկալիքը վարչապետից եւ նրա նոր կազմավորվելիք կառավարությունից, ինչ ենք սպասում։ Գոյություն չունի կախարդական փայտիկ։ Առաջին հերթին մենք ակնկալում ենք լուրջ հետևողական աշխատանք, ակնկալում ենք կոռուպցիայի վերացում, ակնկալում ենք սոցիալական արդարություն, ակնկալում ենք աշխատատեղեր, թեև իհարկե աշխատատեղեր ստեղծելը ամենավին պետության խնդիրը չէ։ Կառավարությունը պետք է միայն այնպիսի պայմաններ ստեղծի, որ գործարարները կարողանան աշխատատեղեր ստեղծել։ Ես կուզենայի, որ միասին վերհիշենք տարիներ առաջ, դեռևս 1921 թվականին, երբ որ Ալեքսանդր Միասնիկովը նշանակվեց Հայաստանի առաջին ժողովրդի առաջին նախագահ։ Գիտեք, ժողովուրդը այսօրվա սերունդը այնքան էլ լավ չգիտի, չի պատկերացնում, դա այն ժամանակվա ժողովրդի նախագահ, այսօրվա վարչապետն է։ Եվ զարմանալիորեն Միասնիկովը, ով ծնվել դաստիարակվել էր Ռուսաստանում, հայրենասիրության փայլին օրինակ դարձավ մեզ համար։ Նրա անվան շուրջ շատ-շատ հրաշալի պատմություններ սկսվեցին, իսկ այդ պատմությունները ամենավին էլ դատարկ հիմքի վրա չէր։ Նա առաջին հերթին կարևորեց մտավորականության ներուժը եւ Հայաստան հրավիրեց հայ այնպիսի գործիչների, ովքեր հետագայում դարձան մեզ համար դասական օրինակներ։ Միասնիկովի ջանքերով էր եւ նրա հրավերով էր, որ Հայաստան հրավիրվեց Մարտիրոս Սարյանը, մեծ նկարիչը Ալեքսանդր Թամանյանը, լեզվաբան Հրաչի Աճարյանը եւ ոչ միայն նրանք, բավականին մեծ մտավորականներ, ովքեր աշխատում էին այլ հանրապետություններում կամ ապրում էին արտասահմանում, կարողացավ հրավիրել մեծ-մեծ պրոբլեմներ ունեցող, հիմնախնդիրներ ունեցող, բավականին ծանր վիճակում գտնվող Հայաստան, եւ նրանց միջոցով կարողացավ ստեղծել ոչ միայն մտնոլորտ, այլև գործարար, անչափ գործարար մի իրավիճակ։ Առաջինն էր, որ կարևորեց Սփյուռքի մտավորական ներուժը, եւ ոչ միայն մտավորական ներուժը, այլև Սփյուռքում քաղաքական կազմակերպությունների ստեղծման դրանց ուղղությունների վերաբերյալ աշխատանքներ տարավ։ Հատուկ ուսումնասիրություն ուսումնասիրեց ահա այդ քաղաքական ներուժի խնդիրները, ազգասիրական, ազգապողպանման, հատկապես Սփյուռքի եւ այլն եւ այլն։ Առաջին անգամ չէ իհարկե մեր պատմության մեջ, երբ որ երկիրը վատ վիճակում է, հայտնվում ճիշտ ղեկավարը սկսում է իր որդիներին կանչել, իր զավակներին կանչել հայրենիք։ Այդպես եղավ նաեւ էլ ավելի վաղ, երբ որ Դավիթ Բեկին հրավիրեցինք գլխավորելու համար մեր պայքարը զապտիշների դեմ, եւ ոչ միայն, չէի ցանկանա պատմական շատ այսպես դեպքեր հիշել, ասելու համար, որ ամեն մի գործիչ պարտավոր է լինել այսօր իր հայրենիքում եւ իր հայրենիքի շահերի կողքին։ Ինձ համար անչափ հաճելի էր վերջերս տեղեկանալ, որ այդպիսի հրավերք է ստացել մեր կառավարությունից նաեւ մեր համերկրացին Լոռեցի ճարտարապետ Վահագն Վերմիշյանը։ Նա կուզենայի անտեղյակ հեռուստադիտողին տեղեկացնել, թե ով է Վահագն Վերմիշյանը։ Նա այն երիտասարդն է, ընդամենը 25 տարեկան էր, երբ որ 1989-91 թվականներին
նշանակվել էր Ստեփանավանի գլխավոր ճարտարապետ։ Ես հիշում եմ, մի քանի անգամ աշխատանքային խորհրդակցություններում շփվել ենք նրա հետ եւ ամենևին էլ այն կարծիքին չէինք նրա ուրեմն առաջարկներով, նրա առաջ քաշած խնդիրներով, թե մենք գործ ունենք երիտասարդի հետ։ Հասուն մի այր էր, ով այդ դժվարին տարիներին, ինչպես ասում ենք, ցուրտ ու մութ տարիներին կարողացավ բավական աշխատանք տանել Ստեփանավանում, ինքն էլ լինելով Ստեփանավանցի։ Իսկ նախնիները սերվում է ինքը իհարկե այն հանրահայտ վերմիշանների ցեղից, վերմիշողների ցեղից, այդպես ասեմ, եւ հայրական պապենական տունը ագարակում է։ Ահա այդ Վահագն Վերմիշյանը տեղափոխվեց Ռուսաստան, արվեստանոցներ ուներ Սանկտ Պետերբուրգում, Մոսկվայում եւ շատ կար ժամանակամիջոցում համարվեց Ռուսաստանի լավագույն ճարտարապետներից մեկը։ Վերջին 7-8 տարում նա ղեկավարում էր Օրլովսկի մարզի ճարտարապետությունը, գլխավոր ճարտարապետներ եւ հետաքրքիրն այն է, որ այդ մարզը մոտ 27,000 քառակուսի կիլոմետր տարածություն ունի, մի քիչ ավելի գուցե, գրեթե Հայաստանի տարածքի չափ, եւ նա կարողացավ փայլուն այնտեղ աշխատել։ Ասեմ նաեւ, որ Վահագն Վերմիշյանը նախագծել է Դոմոդեդովի միջազգային օդանավակայանի առաջին եւ երկրորդ տերմինալների վերանորոգումը, Սոչիի ծովային նավահանգիստը, բոլոր մերզափնյա ինստրուկտուրաներով սպորտային բազմաֆունկցիոնալ համալիր է կառուցել Աստրախանում, Երևանի կրկեսը, որ այսօր կառուցվում է, դարձյալ նրա նախագծով է, Արաբական Էմիրատներում եւ Սուդանում մասնակցել է լավագույն քաղաքների նախագծման աշխատանքներին եւ այլն եւ այլն։ Տաղանդավոր մի մարդ, շատ տաղանդավոր մի մարդ եւ շատ լավ հայ։ Ահա բոլորին վերջերս ես մամուլիս տեղեկացա, որ նա ազատվել է Արլովսկի մարզի գլխավոր ճարտարապետի իր պաշտոնից եւ լուրագրողների հետ առանց շատ փակագծերը բացելու պարզապես հայտնել է, որ իրեն նոր կառավարությունը, նոր վարչապետը Հայաստանի հրավիրում է Հայաստանը։ Գիտեք, դա ուրախալի բան է, այսինքն արդենիս մենք զգում ենք կարծեք շունչ, որ նոր կառավարությունը, որ շուտով կկազմավորվի մեր վարչապետ պարոն Կարապետյանի ղեկավարությամբ, լուրջ կարծեք հիմքեր է ուզում դնել, իմի բերելով նաև այն ուժերը, այն գործարարներին բերելով Հայաստան, ներդրումներ կատարելու համար, եւ ծրագրեր են կազմում այս երկիրը բավականին ցանր վիճակից դուրս բերելու համար։ Հիմա եթե մենք նստենք ու սկսենք միայն նայել, թե ինչ են անելու նախարարները, նախարարությունները, վարչապետը, ինձ թվում է սխալ է։ Մեր ներուժը մեր մեջ է, հարգելի բարեկամներ, մենք ինքներս էլ ի վերջո պետք է կարողանանք վերափոխվել, տրտընջալու, անընդհատ ողբալու փոխարեն, կարողանանք սատարկ անել այն բոլոր լավագույն նախաձեռնություններին, որոնք կլինեն թե ժողովրդի կողմից, թե կառավարության կողմից։ Չէի ցանկանա, որ սա ճար դիտվեր, քարոզ դիտվեր, չգիտեմ ինչ, բայց ի վերջո գաղտնիք չէ, եւ բոլորս էլ հասուն մարդիկ ենք, հասկանում ենք, որ առանց կուրթ պետականության, առանց ճիշտ ղեկավարման մեր բարի ցանկությունները եւ նույնիսկ աշխատանքները կարող են ջուրը լցվել, եւ յուրաքանչյուրիցս ի վերջո պահանջվում է դա անել։ Կան խանգարող հանգամանքներ անշուշտ, կան դեռևս չլուծված խնդիրներ, շատ հաճախ նույնիսկ նրանք այն հիմնարկները, այն կառույցները, որոնք կոչված են օգնելու գործարարներին, կոչված են դռներ բացելու նրանց առջև, շատ հաճախ նրանք են խոչընդոտում, այսինքն մարդկային հոգեբանության վերափոխման խնդիր ունենք։ Վերցնենք թեկուս, ասենք հիմա մեր Վանաձորի օրինակը, այն պահից ի վեր, ինչ որ ընտրվել է նոր քաղաքապետ, մամուլում եւ սոցցանցերում անընդհատ կարելի է հանդիպել, քաղաքը կեղտոտ է, քաղաքը քանդված է, այո, մեր քաղաքում, մարզկետրով Վանաձորում շարժվել չի լինում, փողոցներ չկան, պարզապես փողոցներ չկան, դրանք անցումներ են խորտուբորտ, որ ոչ հետիոտնը և ոչ մեքենաները չեն կարողանում մասնել, և աղբն է շատ, բայց այդ մասին անընդհատ խոսելուց զատ, եկեք մի բանի մասին էլ մտածենք, անընդհատ դժգոհելուց զատ, երբ որ ասում ենք աղբը շատ է, աղբը շատ է, այդ աղբը ինքն իրեն չի հավաքում, մենք ենք չփչացնում այս մեր փողոցների սանիտարիան, մենք ենք ցելոֆանը, տոպրակը կամ
ծխախոտի կոթուկը կսում փողոցում եւ կուտակում աղբե կուտակում։ Եկեք նախ եւ առաջ մեր մեջ դասիրակեն կան մշակույթը, որ մեր շրջապատը չկեղտոտեք։ Եվ կարծում եմ, որ քաղաքապետ Մամիկոն Ասլարյանը ճիշտ կլինի եւ որպեսի նա հատկապես ուշադրության կենտրոնում պահի մշակույթի մարդկանց, նրանց հարցերը, որովհետև եթե լավ թատրոն ունես դու, լավ մշակույթի գործիչներ ունես, լավ նկարիչներ ունես, լավ գրականության մարդիկ ունես եւ նրանք ներուժ են դառնում մտնոլորտ ստեղծելու համար, դասիրակված մարդը իրեն թույլ չի տա աղտոտել ուրիշ շրջապատը, դա համակցված մեկը միսով պայմանավորված վիճակներ են։ Վերադառնանք մեր գլխավոր խնդրին։ Ես ներքին մի զգացողություն ունեմ, որ մեր նոր կառավարությունում հայտնված նոր եւ հին դեմքերը իրապես Կարապետյանի ղեկավարությամբ պետք է որ բավականին տարբերվեն մեր տեսած նախկին կառավարություններից, որովհետև այն քայլերը, որ այսօր արվում են, դրա հույսը ներշնչում են։ Մնում է մենք ձեզ հետ միասին, սկսած գյուղապետերից, սկսած գյուղի համանքի անդամներից, սկսած կարողանանք ճիշտ կազմել այն ծրագրերը, որ մեզանից պահանջվում են, զարգացման ծրագրերը։ Գիտեք, գաղտնիք չէ, մենք համանքի ղեկավարներ ունենք, գյուղապետեր ունենք, որ այնքան հեռու են իրենց համանքի խնդիրները պատկերացնելուց, ինչքան մենք Անդրոմեդայի, ասենք, գալակտիկայից։ Մարդիկ կան, որոնք մեծ ցեղ ունեն, ընտրվել են գյուղապետ ու իրենք էլ են կրակնկե, մեզ էլ են կրակեցում, ժողովրդին էլ կրակեն գցում, որովհետև չեն պատկերացնում խնդիրները։ Շատ քիչ գյուղապետեր կան, որ այսօր կարող են ասել, ինչքան երկարությամբ ճանապարհներ ունեն կամ ինչ լուծումներ են տեսնում համանքի արժեվ ծառասած այս կամ այն խնդրի արժեվ։ Իզնացին շատ բան չի պահանջում, կազմել ծրագիր, եւ պետությունը փորձում է սատար կանել ահա այդպիսի աշխատող մարդկանց համար։ Եվ մեր ամենագլխավոր խնդիրը աղքատությունն է։ Վերջերս հրատարակվել էին փաստեր հաղքատության տոկոսների վերաբերյալ մարզերի, եւ ցավով ես նկատում, որ մարզերի մեծ մասում աղքատության տոկոսը բավականին բարձր է։ Այսինքն իրապես մենք կանգնած ենք այնպիսի շրջադարձային պահի առջև, այնպիսի մեկնարկային մի կետում, որ եթե մենք ամբողջ ժողովրդով չկարողանանք մեր կառավարության հետ ինչ-որ բան փոխել, ապա դա կդառնա մեծ ողբերգություն թե մեր համար, թե պետության համար եւ թե պետականության համար։ Ես կարծում եմ, որ մի կողմ թողնելով բոլոր միջանձնային վեճերը, այն լարվածությունը, այն տեղայնական հայրենասիրությունը եւ այլն, կուզեի, որ մենք այդ մասին մտածենք եւ կոչ եմ անում հատկապես նրանց, այն երիտասարդներին, ովքեր հրաշալի ծրագրավորում են, այն մարդկանց, ովքեր ունեն կրեատիվ մտածողություն, օգնել կարողանալ մասնակցել այդ քննարկումներին։ Այո, այսօր արդեն Լոռու մարզպետ պարոն Նալբանդյանի կարգադրությամբ սկսվել է արդեն 2 օր տարբեր տեղերում նոր զարգացման ծրագրի քննարկումները։ Գնում ես, ի պաշտոն է գալիս, նստած են։ Այնինչ մենք ակնկալում ենք շատ-շատերի մասնակցությունը, հասարակական կազմակերպությունների, մեր գիտակ երիտասարդների, որովհետև ի վերջո դիմություն լինենք, թե ընդդիմություն մեր հայրենիքը մեկն է, եւ մենք բոլորս սիրում ենք այն, եւ հույս ունեմ, որ չկա այդպիսի մեկը, որ չսիրի իր հայրենիքը, իր հարազատունը, եւ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։